Հայաստանը Ռուսաստանին կապող ցամաքային միակ ճանապարհը արդեն 5 օր փակ է։ Պաճառը Վերին Լարսին մոտ գտնվող Թերեկ գետի վարարման հետևանքով քարաթափումն է։ Վտանգավոր երևույթը տեղի ունեցել այս հատվածում հունիսի 23-ին։ Հազանգը ստացվել է ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում Վրաստանի դեպարտամենտի արտակարգ իրավիճակների։ Հիմա ճանապարհը ամբողջությամբ փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Վերին Լարսի անցակետի փակումը հենց սկզբից լուրջ տագնապ առաջացրեց հայկական արտահանողների և հատկապես շուտ փչացող թարմ պտուղ բանջարեղեն արտահանողների շրջանում։ Երբ որ աղետը տեղի ունեցավ, այնտեղ անմիջապես կապ հաստատեցինք և տեղեկացանք, որ 150 ավտոմեքենա է, հայկական ավտոմեքենա Վերին Լարս անցակետում, ուրեմն ավելի շատ Ստեփանց Մինդա, որտեղ վրացական հատվածում էր։ Արտահանողները ունեն այլ ընտրանքային լուծում։ Գյուղնախարարության տեղեկացմամբ պտուղ բանջարեղենի արտահանումը անխափան իրականացնելու նպատակով սպայկա ընկերությունը վարձակալել է 3 լաստանավ։ Դրանցով Փոթի նավահանգստից 2 օր մեկ վերնափոխադրումներ կիրականացվեն դեպի Նովորոսիսկ և հակառակուղությամբ։ Առաջին լաստանավը հայկական բեռներով արդեն դուրս է եկել Սևծով։ Առաջին լաստանավը 55 բեռնատար մեքենաներով բարձված արդեն ծովում է և ուղևորվել Նովորոսիսկ։ Եվ արդեն կսկսվի այսօր նաև կսկսվի երկրորդ լաստանավի բարձման աշխատանքները։ Գյուղնախարարությունը հորդորում է արտահանողներին լաստանավերով ապրանքը տեղափոխելու համար նախապես գրանցվել, հարցերի դեպքում զանգահարել։ Բոլոր հաշվարկները ցույց են տալիս, որ Վերին Լարսով ապրանքի արտահանումը հնարավոր կլինի վերսկսել նվազագույնը 1 շաբաթից 10 օր հետո։ Այս պահին վրացական կողմը մաքրում է ճանապարհը ժայռաբեկորներից։ Լիլիթ Ասլանյան, Միքայել Թումանյան, Վանավակյան, ժամը լրատվական։